Ռուսաստանի արտգործնախարարն այսօր հեռախոսազրույց է ունեցել ադրբեջանցի գործընկերոջ Ջեյհուն Բայրամովի հետ։ Նախարարները քննարկել են Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի առաջնորդների միջև նոյեմբերի 9-ին և հունվարի 11-ին ձեռք բերված պայմանավորվածությունների իրագործումը, հայտարարել է Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը։ Դրանից 2 օր առաջ էլ Լավրովը զրուցել էր Հայաստանի արտգործնախարարի հետ։ Ըստ պաշտոնական Երևանի, Արայևազյանն ընդգծել էր Ադրբեջանում պահվող ռազմագերիների և պատանների անհապաղ և անվտանգ հայրենադարձման առաջնահերթությունը։ Զրույցից հետո երեք ռուս խաղապահների միջնորդությամբ Ադրբեջանից Երևան էր տեղափոխվել 5 հայ զինծառայող, Երևանից էլ 1 ադրբեջանցի վերադարձվել էր Բաքու։ Եվրամիությունը ողջունում է Ադրբեջանի կողմից գերեվարված 5 հայ ռազմագերիների վերադարձը և կոչանում անհապաղ ազատ արձակել նաև մյուս 57-ին։ Այսօր հայտարարել է Եվրամիության արտաքին քաղաքական գերատեսչության խոսնակ Պիտեր Ստանոն։ Այդ քայլը կնպաստի Հայաստանի և Ադրբեջանի միջև վստահության կայացմանը, ինչը կարևոր է տարածաշրջանում կայուն խաղաղության հասնելու համար, Թվիտերում գրել է Եվրամիության դիվանագետը։ Ղարաբաղում հրադադարի վերահսկման ռուս-թուրքական կենտրոնը վաղվանից կանցնի աշխատանքի, հաղորդում է ռուսական ՌԻ Նովոստին՝ հղումանելով խնդրին տեղյակի իր աղբյուրներին։ Ավելի վաղ Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել էր, որ կենտրոնը տեղակայվելու է Աղդամում, նախնական փուլում այնտեղ աշխատելու է 60 ռուս, 60 թուրք զինծառայող։ Ըստ հաղորդումների, մոնիտորինգն իրականացվելու է տեխնիկական միջոցների, այդ թվում անօթաչու թռչող սարքերի միջոցով։ Համագործակցության հուշագիրը ստորագրվել էր անցած նոյեմբերին Թուրքիայի և Ռուսաստանի պաշտպանության նախարարների միջև։ Ռուս զինվորականները օգնել են Ադրբեջանին մարդասիրական բեռներ տեղափոխել Ղարաբաղում, հաղորդում է 10 լրատվական գործակալությունը, հղումանելով պաշտպանության նախարարությանը։ Զինվորական 15 բեռնատարների ռուսական շարասյունը շինանյութեր է տեղափոխել Մատաղիսից Քելբաջարի շրջան։ ՀԱՊ-ի առաքելությունը շարունակում է ապահովել մարդասիրական բեռների անցումը։ Ադրբեջանի վերահսկողությանը հանձնված տարածքներ ընդգծել է ռուսական ռազմական գերատեսչությունը, պնդելով, թե դա բխում է նոյեմբերի 9-ին Հայաստանի, Ադրբեջանի և Ռուսաստանի Հաստանի առաջնորդների միջև ձեռք բերված պայմանավորվածություններից։ Այսօր Թուրքիայից Ռուսաստան է ուղևորվել առաջին բեռնատար շարժակազմը Բաքու-Թբիլիսի-Կարս երկաթգծով։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, ակնկալվում է, որ այն կանցնի 4650 կիլոմետր ճանապարհ և Անկարայից Ռուսաստան կհասնի 8 օրում։ Տրանսպորտային հանգույցը, որ շրջանցելով Հայաստանը միավորում է Ադրբեջանի, Վրաստանի և Թուրքիայի երկաթուղային ցանցերը, շահագործման է հանձնվել 2017 թվականին։ Միացյալ Նահանգների նոր ընտիր նախագահ Ջո Բայդենի աշխատակազմը Իրանի հարցով հատուկ բանագնաց է նշանակում։ Ըստ պաշտոնական աղբյուրների, պետքարտուղար Էնթոնի Բլինքենն այսօր այդ պաշտոնը կվստահի նախկին նախագահ Բարակ Օբամայի ազգային անվտանգության հարցերով բարձրաստիճան խորհրդական Ռոբերտ Մալեին։ 57-ամյա քաղաքագետն անձամբ էր աշխատել 2015-ին Իրանի և Վեսգերտերությունների միջև ստորագրված պայմանագրի վրա, որով Թեհրանը համաձայնել էր կրճատել միջուկային ծրագրերը արևմտյան պատժամիջոցները սառեցնելու դիմաց։ Միացյալ Նահանգների նախկին նախագահ հանրապետական Դոնալդ Թրամփը, սակայն, միակողմանիորեն դուրս էր եկել այդ համաձայնագրից և վերականգնել պատժամիջոցները Թեհրանի դեմ։ Իրանն էլ իր հերթին էր խախտել համաձայնագրի դրույթները, չնայած միջազգային հանրության հորդորներին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետներն այսօր այցելել են չինական Վուհանի հիվանդանոց, որտեղ բուժում են ստացել COVID-19-ով վարակված առաջին հիվանդները։ Այցի նպատակն է ուսումնասիրել և պարզել համաճարակի բռնկման ու տարածման պատճառները։ Մասնագետները նախատեսում են լինել նաև լաբորատորիաներում, որտեղ կատարվել են առաջին փորձագիտական ուսումնասիրությունները, ինչպես նաև կենդանիների շուկայում, որտեղից էլ ըստ մի շարք պնդումների հիվանդությունը չղջիկից փոխանցվել է մարդուն։ Ներ կան նաև, որ վարակը սկիզբ է առել լաբորատորիաներում, պաշտոնական Պեկինը, սակայն, կտրականապես հերքում է այդ մեղադրանքներն ու հորդորում միջազգային փորձագետներին անկողմնակալ քննություն անցկացնել։ Վրաստանը մեղմում է մուտքի կանոնները արտասահմանցիների համար։ Հաջորդ շաբաթվանից, փետրվարի 1-ից, մասնավորապես երկիր կկարողանան մտնել այն օտարերկրացիները, որոնք սահմանային կետերում փաստաթուղթ կներկայացնեն COVID-19-ի դեմ պատվաստվելու մասին։ Ընդ որում Թբիլիսին ընդունելի է համարում շուկայում առկա բոլոր պատվաստանյութերը։ Ավելի վաղ հայտարարվել էր, որ Վրաստանը փետրվարի 1-ից վերականգնում է միջազգային չվերթները։